Netflix'te Lohan, Hüseyin İstanbul İlmaz, Sovaki bazı da var için Mandıra İlmaz'ın gerçekten. Bu bazı da var için benim. Bu artar için de artar. Ասեմ այն, որ դատավորը որոշել է փակ դրան փակ դատական նիստերը անցկացնել, դա հնարավոր է կոռուպցիոն ինչ-որ բաների հետ կապ ունենա։ Ենթադրություն, ձեր մտահոգությունները, ենթադրություններ կան, որ դրան բաց լինի, կայլ այդ, բայց ոչինչ չեն կարողացել շարունակած տակ ոչինչ չունեն։ Բայց ի՞նչն էր պատճառը, որ անհիմն որոշում կայացրեցին փակ դատավարությունը, որ չունեն դրա համար որ հիմնավորեն իրեն որոշումը։ Բայց ո՞վ պահանջել փակ դատավարությունը։ Ամբաստանյանի, այսինքն հայկանի Շուկայանյանի փակ դատավարությունը և առաջի կինն է։ Շատ շնորհակալ եմ։